Հունիսի 1-ի օրվա խորհրդին Երեխաների պաշտպանության միջազգային օրվա կապակցությամբ մի շարք հայտնիներ հրապարակել էին իրենց մանկության լուսանկարները։ Մարիամ Ալեքսանյանը հրապարակված լուսանկարին գրել է. «Իմ դեմքը, երբ ինձ ասում են, որ շուրթերս իմը չեն»։ Սոֆի Մխյանն էլ Instagram-ի էջում հրապարակել է լուսանկար, որին ես գրել է Երեխաների պաշտպանության օր շնորհավոր փոքրիկ հրաշքներ։ «Մաղթում եմ անհոգ մանկություն և անսպառ ժպիտներ»։ Ձեզ ենք ներկայացնում մյուս հայտնիների մանկության լուսանկարները, որոնք հրապարակվել են առանց մեկնաբանության։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։